Եղավ։ Բարև ձեզ հարգելի հետևորդներ, այսօր մենք ունենք մի շատ հիանալի մարդ հյուր, մեր Արևմտյան Հայաստանի ազգային կոնգրեսի նախագահ, պարոն Արմենակ Աբրահամյանը, ողջույններս ձեզ, պարոն Աբրահամյան, շատ ենք սպասում, որ ձեզ հետ հանդիպենք, դուք բավական զբաղված եք, ես գիտեմ, ես էլ մի փոքր զբաղված եմ, բայց ձեր չափ չէ, ես ուզում եմ պատմեք Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի գործունեության մասին, նախ գրանցման, ինչ գործունեություն է անում, եւ ես ճիշտն ասած մի երկու համեմատական կցանկանայի ընթացքում անեք, որը կախված է, ասենք, ես տեսել եմ Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարություն, Արամ Մկրտչյանն ասում, կամ Փաշաբեզյանը, ձեր տարբերությունը ո՞րն է, խնդրեմ։ Նախ ես ալ կուզեի ողջունեմ ձեզի եւ մեր հայրենագիչները, շատ ուրախ եմ, որ այդպես ուղղակի ցևով կաբին մեջ կլանք եւ կգրնանք ներկայացնել Արևմտյան Հայաստանի իրականությունը։ Պետք է հասկանաք այստեղ, որ Արևմտյան Հայաստանը մասնակցել է Արցախյան առաջին պատերազմը, ասենք իր կամավորներու, իր ազատամարտիկներու միջոցով եւ մենք բավական մեծ աշխատանքները տարանք նույնիսկ մեր ազգային բանակը ոտքի տնելու, ինչ որ ես կներկայացնեմ իրականության բոլորը գիտեն արդեն եւ մինչեւ մեր մասնակցությունը ազատագրական բանակի հետ մեր միացումը Վարոն Լեոնիդի Ասկալյանին հետ մեր ամանատարը ասենք այստեղ արդեն անդրադառնալը կարևոր է որովհետեւ ճիշտացնենք ինչ շունչով վերագայնեցինք մեր Արևմտյան Հայաստանի համագարկը այստեղ է կարևոր եւ ինչ հոգիով ասենք մենք վերագայնեցինք մեր Արևմտյան Հայաստանի համագարկը Շուշիում դեկտեմբերի 17-ին 2004-ին եւ մենք ստեղծեցինք Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը եւ ես ազգային խորհրդի նախագահ եմ արդեն 2004-ից ի վեր եւ մենք բավական աշխատանքները տարանք անշուշտ հիմնավորելու համար 2011-ի փետրվար 4-ին մեր կառավարություն Այն ժամանակ անշուշտ մեր կառավարությունը կապ ուներ ուղղակի ցևով Շուշիին հետ եւ Արցախին հետ եւ այդ կողմեն այստեղ ալ փաստերը կան հարցը սա չէ այսօր վերադառնալու նորեն խոսելու այդ մասին բայց պետք է իմանանք որ մեր կառավարության իմամ վրա է որ մենք ստեղծեցինք ալ 2013-ին մեր ազգային ժողով ասենք թե ընդրված պատգամավորներ որ անոնք կարողացան պատգամավորները ընտրեն իրենց նախագահ եւ այդպես եղավ որ ես Արևմտյան Հայաստանի Անդրադեպության նախագահ ընտրվեցի ինձ մյուս կողմեն նալ պետք է հասկանանք որ մենք ունենք ուրիշ խնդիր կապված մեր ազգի կարգավիճակին հետ որովհետեւ մենք իրականության չենք զգում եւ չենք Աշվի աներով մեր պատմությունը, մեր հիտ պատմությունը, մեր դասնակ հազար տարի պատմությունը մենք ներկայացնեցինք մեզի որպես փնիկ ազգ եւ այդ փնիկ ազգը իրեն մշակույթով, իրեն ինքնությունով, իրեն ավանդույթներով գրանցվեց 2005-ից ՄԱԳ-ի փնիկ ժողովուրդների բաժնի մեջ Եվ այդ ցևով մենք արդեն 19 տարի է, որ կմասնակցենք ՄԱԳ-ի աշխատանքները, մեր իրավունքները պաշտպանելու համար եւ որպես փնիկ ազգ եւ որպես անշուշտ պետություն, ճանաչված պետություն, դեկտեմբերի 29 1917-ից արդեն Ռուսաստանի կողմեն, հետո արդեն դերություններու խորհրդի կողմեն պատերազմեն հետո առաջին պատերազմեն հետո դերությունները ճանաչեցին մեզիալ եւ դե ֆակտո ունվարի 1920 եւ դե յուրե ասենք թե մայիս 11-ին 1920
Այդ ցևով եւ այդ ճանաչումներով դե յուրե ցևով մենք ալ մասնակցեցինք Սևրի տաշնագրի ստորագրությունը։ Մենք պիտի անդրադառնանք այդ կետերի վրա, գիտեմ, բայց կարևոր էր որ ընդանավես ճիշտ ներկայացնենք ինչպես եղավ, որ Արմենիան Հայաստանը հազգը ժողովուրդը որոշեցին իրենց ամագարկը վերականգնել։ Երկրորդը պետք է հասկանանք, որ մեր ամագարկի մեջ դարբեր անհասկացողություն ալ եղել են դարվաների ժամանակ, ադոր համար մեզ բաժնվեցին օրինակ բարոն Մերգերդիչյանը կամ բարոն Պաշաբեժյանը, որ բարոն Պաշաբեժյանը իմ վարչապետն էր անժամանակ, երացել է մեզ եւ որոշեցին անոնքալ ոևէ ակտիվություն ցուցաբերել կապված Արմենիան Հայաստանին հետ, բայց դուք լավ հասկացաք, որ այդ ակտիվությունը կնշանակի մշտական աշխատանքը, ամեն օր զարահությունը, համապատասխան նյութական հնարավորություններ ալ, որովհետեւ այդ աշխատանքը զարգանա ու ժեղանա, Երտալ Մագը, Երտալ Հայաստանը, Երտալ անժամանակ Արցախը, աշխարհի վրա ներկայացնել Արմենիան Հայաստանը, որովհետեւ ասենք թե դերությունները սկսին հասկանալ, որ Արմենիան Հայաստանի հայերը որ ունեցան ցեղասպանություն արդեն իրենց վերականգնեցին։ Շնորհակալություն, ես ասեմ ձեզ, որ կոնտեքստից դուրս ես միշտ հիացել եմ արևմտյան հայերենի բարբառով, հիացած եմ, տիրապետում եմ, բայց շատ հաճույք եմ ստանում, որ ինձ դիմացի մարդը խոսում է մեծ հարգանքային համար, չգիտեմ այդ ինչից է, երևի ազգի կանչն է, բայց շատ եմ հարգում։ Մի հատ էսպիսի հարց, դուք ունեիք, եթե չեմ սխալվում, ալիք ունեք, չէ՞ դուք։ Այո, Հերոստա ալիք ունեք։ Իսկ այն ֆուտբոլի թիմը, որ խաղում է Արևմտյան Հայաստանի, դա նույնպես ձերն է։ ասենք թե մինչև մենք Կոնիֆայի անդամ էինք, մեր ֆուտբոլի թիմը Կոնիֆայի անդամ էինք եւ մենք մասնակցեցինք Կոնիֆայի բոլոր մրցումները, գավաթները մինչև Արցախը 2019, որ անդեղ կարողացանք մեր Արցախի ժողովրդի դիմաց անժամանակ Շաումյանի ստադիոմի ներս կարողացանք խաղալ եւ հոգեվորել ամբողջ մեր Արցախի ժողովուրդը շատ դա կրկիտ ժամանակ անցանք այո Պարոն Աբրահամյան, մեկ հարց եւս, դուք որ Արևմտյան Հայաստանի կխնդրեմ ժողովրդին ներկայացնեք մարդկանց, որտեղ իմ ալիքներ բավական շատ մարդ է դիտում, ձեզ ճանաչում են մարդիկ, բայց մենք ազգասերների խումբն ենք եւ Քոչարի ազգային վերածնունդ կուսակցությունը մի հատ հարց եմ ուզում ձեզ տալ։ Արևմտյան Հայաստանի ձեր ֆորմատով ուղղակի թվերն են անհրաժեշտ, ինչ քառակուսի կիլոմետրի մասին է Արևմտյան Հայաստանը։ Մեկ եւ երկրորդ հարցը, ես որ ասում եի պետք է լինի արևելյան արևմտյան թեկուզ Արցախ առանցին, ինձ դատապարտում էին, ասում էին թե դու ուզում ես հայրենիքը քանդես, բայց Արցախյան պատերազմը ցույց տվեց, որ եթե լիներ Արևմտյան Հայաստանը արևմտյան հիմունքներով ոչ ռուսական տիրապետության տակ թուրքերը չէին կարող ընդհանրապես հարված հասցնել Արցախին, այսինքն այդ հսկայական կիլոմետրերից չէին կարող ռադիոլոկացիոն եւ այլ աշխատել, պլյուս դրան Արևմտյան Հայաստանի ուժը Նախիջևանի ճանապարհի փակել է եւ այլն։ Եվ Արևմտյան Հայաստանի ասելով դուք նկատի ունենում եք ամբողջ Հայաստանը, որը կա ներառյալ Կիլիկյան, թե միայն Սևրի պայմանագրով։ Պետք է հասկանանք այստեղ, որ մենք երկու ոտքով կգալենք, ասենք թե մեր կարգավիճակը որպես բնիկ հասկ, որպես հայ եւ պետք է հասկանանք, որ մեր իրավունքները մագի կողմեն որպես բնիկ հայ ճանաչված են եւ մեր պետականությունը որպես Արմենիան Հայաստանը, որ քիչ առաջ ցեզեսի սկսել ենք մենք ճանաչում ստանանք Ռուսաստանի կողմեն դեկտեմբերի 29 1917-ին այդ ճանաչմանը այսօր կգտնվի Ռուսաստանի առաջին ցաղմանալության մեջ ասենք թե մեր պետականությունը ճանաչված է եւ մենք կրտանք մինակ եւ մինակ օրինական ցևով մենք քալել զարգանալ եւ ուժեղանալ
Անշուշտ մենք մեր իրավունքն էր մասնակցել Արցախյան պատերազմը, որովհետև Արցախը կգտնվի այդ պետությունին մեջ, որ ճանաչված է 1920։ Մենք չենք ընդունում մինչև հիմա իմ գլխավորության, չենք ընդունում մեր պետության բաժանմունքը, մեկ կողմեն սովետի, մյուս կողմեն կեմալիստական, այդպես բան մենք չենք ընդունում։ Եթե Թիֆլիսի Դաշնակցության ազգային խորհուրդը ստորագրել է օրինակ Բաթումի պայմանագիրը թուրքերուն հետ կամ ստորագրել է հետո Ալեքսանդրոպոլի պայմանագիրը թուրքերուն հետ, սա իրենց կպատկանի եւ անուն կուսակցություն բես ներկայացնեցին իրենց անոնք պետության գլուխ չէին։ Ադորամար ադամեն ինչը ուժ չունի քաղաքական մեծ տարբերություն կա քաղաքական վիճակը եւ իրավանական վիճակը։ Մենք ամբողջ ինչ որ մենք գնենք իրավանական տեսանկյունեն։ Ադորամար կրնաբադեր որ քիչը անհասկանալի է լա մեր ժողովրդյան թե բա ինչպես կլա որ Արմենիան Հայաստանի պետությունը գոյություն ունի եւ մենք դերյակ չէինք։ Եթե դերյակ չէի կնշանակե որ քաղաքական տաշը այդպես ձևավորվեց, որպեսզի փագե այդ պետության գոյությունը։ Եվ բայց մենք ադամեն ինչ վերակայնեցինք արդեն եւ կաշխատինք ծրքիշեր կաշխատինք, որպեսզի մեր պետության իրավունքները արդեն ըստագլան։ Ադիմաստով գներեք, բայց այսօրվան Հայաստանի Հանրապետությունը չունի հաստատված սահմաններ։ Բացի մեկ սահման, ասեմ ձեզի, մեղլի սահմանը, Բասկաստանին հետ, որ այդ մեղլի սահմանը 1920-ի պետության սահմանի մնացորդ մեկ մասն է։ Ադիմաստով ասենք թե պետք է հասկանանք, որ այդ սահմանը մեզ համար շատ կարևոր էր եւ որևէ չափով նույնիսկ ժամանակավորապես անցնել այդ սահմանը կամ Ամերիկայի նախագահային կամ ուրիշ տեսակ ուժերուն ուղղակի վնաս է եւ Հայաստանի այսօրվա Հայաստանի Հանրապետության եւ ուղղակի Արմենիան Հայաստանի իրավունքներուն նույնպես Արցախը անցնել Ադրբեջանի չի մնավորված Որևէ ցևով մենք կրնանք երկար քրնարկենք, ես կրնամ ցեզի բացատրեմ եւ ապացուցեմ ինչու համար Արցախը անցնել Ադրբեջանը մեծ անցակորձությունն է ընդհանուր մեր ամբողջական պետության համար։ Ասեմ մեզ Նախիջևանի մասին խոսքը չի գա, որովհետեւ լրիվ անցակորձությունն է արդեն շուտվանից, բայց այդ քաղաքականությունը, որ գտանին մեր անդեպ, մեր դեմը, մեր պետության դեմը, սա չի ստորագրված իրավանական տեսանկյունեն։ Ադալ պետք է իմանաք, ասենք թե չի հաստատված, ադորամար արհեստական քաղաքականություն կստեղծվի եւ արհեստական քաղաքական վիճակը կպաշտպանվի Հայաստանում եւ Հայաստանից դուրս, որբեսի հայությունը ճիշտ չի պատկերացնել իրենց իրավունքները։ Շնորհակալություն, շատ շնորհակալ եմ ձեզ, բնականաբար մենք նույնպես հայտնել ենք մեր կարծիքը, մենք գիտենք, որ Արցախի հանձնումը դա ամենախայտառակ միջազգային օրենքների խախտումը, ոչ միայն Հայաստանի սահմանադրության, հատկապես Վիեննայի կոնվենցիա 61-67 հոդվածները, որը ստեղծվել է պատերազմից հետո, այսինքն նոր աշխարհակարգի ստեղծում Հայաստանի չասեմ անունն է չտամ ղեկավարի բան չասեմ կողմից սա դուրս է գալիս խայտառակություն ինքը հենց իրան դատի ա դրել սրա մասին բազմից ենք ասել միջազգային եթե հիմա դատեն ունի մոտապես 25 ծանր հոդված միջազգային խախտումասա հիմա հարցը հետ բայց դատերը կան եւ այստեղ եթե համաձայնեք քիչ վերջը կանդրադառնանք դատական process-ների մասին այո Այդ դատերը կան, այդ գիտենք։ Հիմա անցնենք մեկ ավելի ժողովրդին հասկանալի հարցի։ Ըստ ձեզ հայերի քանակը դուք հաշված ունեք որպես կառավարություն Արևմտյան Հայաստան, ոչ թե Եվրոպայում, Ամերիկայում, ես այդ մասին խոսել եմ ինչքան հայ կա։ 45 միլիոն մոտ հայ կա աշխարհում, որից 23-ը իրեն համարում են հայ, որից 13-ը կարողանում են խոսել հայերեն։ Ըստ ամերիկյան տվյալների հատուկ ծառայությունների Արևմտյան Հայաստանում ապրում են 8 միլիոն հայ, ներառյալ ծպտյալ հայերը,
համշենների եւ բոլորը իրար հետ։ Դուք կոնկրետ գիտեք ըստ բնակավայրի, Այս դե անուն չտաք, որ վնաս լինի։ Ինչքան հայ է ապրում եւ ինչ աշխատանք է տարվում նրանց հետ։ այո, բավական ձեր թիվերը համապատասխան են մի իրականության, հիմա 1 միլիոն ավել 1 միլիոն բագասի մասին չենք խոսում այստեղ, բայց այստեղ պետք է մենք հասկանանք ինչ է հայը, որովհետև մեր ժողովուրդը, մեր ազգը ինքը ցեղասպանության բաժարով ստիպված էր ովևէ չափով ընդունել դարբեր քաղաքական կամ կրոնական վիճակները, բայց չի նշանակի, որ մերժեցին իրենց հայությունից։ Եվ մենք երբ կխոսենք ամշեն հայերու մասին կամ զտյալ հայերու մասին, կրնանք ավելացնել արևի հայերու, շատերը կսեն ալևի, մենք կսենք արևի հայերու մասին, որ անոնք մեծ թիվ ունեն։ Ասենք մինակ արևի հայերը, ասենք հարևիները տարածաշրջանում մոտավորապես մինչև 20 միլիոնի մասին է խոսքը։ Այո, Ադորամար մենք մեր իմնական ուժը մեր ժողովուրդն է, Արմենիան Հայաստանի հետ կապված, եւ մենք շատ կկարևորենք մեր ժողովուրդը։ Ադիմաստով մենք աշխատանք ունենք դանելու անոնք, որ արմատներով հայ են։ Եվ այստեղ չեմ հաշվում Սուրյո հայության մասին, Իրաքի հայության մասին, Դերզորի հայության մասին եւ այլն, մինչեւ Եգիպտոսում։ Ասենք մեր թիվը շատ մեծ է, Արմենիան Հայաստանի, նույնիսկ եթե անշուշտ մենք ունեցանք ցեղասպանություն եւ այդ մասին, եւ մենք չունեցանք հայկական կամ հայոց ցեղասպանություն, մենք հայերի դեմ կատարված ցեղասպանություն ունեցանք, անցակոլցություն ունեցանք 1894-ից մինչև 1923 եւ նույնիսկ մինչև Արցախի վերջին ժամկետները։ Ադորամար մենք մեր կողմեն ըստակ եմ, մենք ոչ մենակ 8 ենք, 8 միլիոն ենք, մի քանի միլիոներն ենք, որ մենք կորձ ունենք դանելու իրենց ինքնություն վերականգնելու համար, անշուշտ հայերեն խոսելը շատ կարևոր է, բայց այստեղ Շվեյցարիա, Ֆրանսիա, Գերմանիայի մեջ շատ հայեր կան, որ հայերեն չեն խոսել, չեն հասկանալ նույնիսկ հայերեն խոսելը իմաստը որն է։ Մենք գիտենք, դուք եւ ես շատ լավ գիտենք ինչ ուժ կստանանք եւ ինչ աջուկ կստանանք հայերեն խոսելով։ Նույնիսկ եթե կսխալվենք, կապ չունի, կարևոր է, որ մեր ներսից այդ ամեն ինչը իրականացվի։ Բայց մեր հայության մեջ ամեն ինչ չի ներկայացված, ինչպես որ հիմա ցեցի կներկայացնեմ, եւ այդ հնարավորությունները եւ այդ ուժերը, այդ էներգիան, որ մեր լեզվի մեջ կա, ամիջապես չեն զգար։ Ադորամար մենք աշխատանք ունենք տանելու մեր ազգը վերականգնելու համար, բայց մեր ազգը թողել հարևիները, թողել համշենները, ստյալները, բոլորը փնիկ են։ Եվ մենք այստեղ մեր մոդեցումը, մեր քաղաքական մոդեցումը, մեր միացումը այդ բնիկության իման վրա է։ Դուք կառնաբադայր, որ ձեր գարզիկ կամ ձեր կուսակցական գարզիկները կպաշտպանեք, բայց դուք ձեր բնիկությունը չեք հրաժարվում։ Եվ այստեղ է կարևոր։ Եվ սա է, որ մենք մեզի կմիացնե այսօր։ Ադորամար մեծ, եթե նույնիսկ այսօրվա Հայաստանի Հանրապետության ներս ընդանուր քանակը կփոխլիկանա, Հայաստանի Հանրապետության դուրս մեծ թիվով հայություն ունենք միավորելու։ Չեմ հաշվում այստեղ Ռուսաստանի հայության նույնիսկ, որ այդ առակ թվել։ այո։ Մի քանի իմ հաշվարկներով գնաց գենետիկ ձևով 63 միլիոնի մոտ։ Երբ որ ես ասացի կարող է հայկական եթերով, ինչպես վաղուց եկած էր միլիարդի մոտ մարդ գենը կորի, որտեղ հայկական գեն ունենա չի, մարդը ծիծաղում էին, որտեղ մարդը ծիծաղում անանից ինչից ինքը չի հասկանում։ Տեսեք իմ համար նոր հայտնություններ, ես միշտ ասել եմ, որ Կիլիկիայի հայերը որպեսզի իշխանություն պահեին, դառան ալևիտներ, բայց արևիններ մտքովս չեր անցել, որ այդ է, քանի որ իրենք եւ զատիկն են տոնում, եւ Քրիստոսի ծնունդը գնաց ասում են մամեդական, ամեն ինչ տոն։ Նույն խնդիրներ ունենք Սուրյո հալավիները։ Այո, Սուրյո հալավին իրականության ես շատ եմ իրենց հետ շատ կապեր ունիմ,
շատ 2011-ից ի վեր ես եղել եմ Սուրիա, այնտեղ Խասակից, Խամշից մինչև Կեսաբը ներկա իմ բնավորությունը պետք է մի քիչ շփվեք ես ուղագի կերտամ իմ ազգի մոտ, իմ ժողովրդի մոտ, իմ ընտանիքներում մոտ միշտ դիգուն կայնելով այդպես եմ եւ սա փաստեր կան ըստակ է իմ վիճակը նույնիսկ եթե իմ դեղափոխմանները ըստակ չեն հետո արդեն դուրս գուք ամեն ինչը բայց ուզեմ ասեմ որ մենք գիտենք եւ գիտեք ինչ կա ամբողջ մեր ազգը պետք ունի մի տեսակ գորիզմը իրեն առաջնորդնելու համար իրենց առաջ տանելու համար իրենց ինքնության եւ ամեն ինչ իրենց զգացումները վերականգնելու համար իրական դաշտում եւ մենք այստեղ ենք մեր քաղաքականությունը մեր օրակարգը ընդհանրապես ոչ մի կապ չունի այսօրվան Երևանյան իշխանություններու օրակարգին հետ լրիվ մենք տարբեր աշխարհի վրա կաշխատենք Ադիմաստով անդրադառնալով այդ հարցով պետք է հասկանանք, որ մենք մեր ունենք խորհրդարան եւ մեր խորհրդարանի ներս ունենք ամենտեղ պատգամավորներ, որ ընտրված են մեր դեղային ժողովրդի կողմեն ներառյալ Արմենիան, Հայաստանը եւ ամենտեղ Շնորհակալություն, հիշես, դուք մի բան ասացիք պաշտպանել կուսակցական շահերը, մի երկու բառ մեր մասին ասեմ, երևի տեղյակ չեք, մերը ոչ մի կուսակցություն է, մերը պարտադրված հիմնված կուսակցություն է, ու ես կյանքում բոլորը գիտեն, ինձ եթերում ասում եմ, որ ես կուսակցության շահ չեմ պաշտպանում, ես ունեմ իմ անհատ կարծիքը, բայց որ լինում է կուսակցության հարց, ես ու Սարգսյանը Արտակը հիմա իմիջիալոց Երևանում իրեն տնային կալանք են տվել, մի հարցով ենք մենք իրար հետ միասին, որ պարտադիր առաջի հարց հաղթելու դեպքում ազատագրում ենք Նախիջևանը, Արցախը պրոքսի բանակներով, որպեսզի հայ արյուն չգնա, բոլորը զարմացած են ոնց պիտի լինի, դե մենք մեր գաղտնիքը չենք ասելու, գիտենք դա, եւ մենք հանուն Հայաստանի ենք, ոչ թե ընդդեմ, միակ կուսակցություն ենք, որ ընդդեմ չի, իսկ որ արուններ, սպանություններ, մենք դրան դեմ ենք, քանի որ ցանկացած մարդ պիտի դատարանի առաջ պատասխանի։ Սա մեր գաղափարն է, իսկ կուսակցություն ստիպված ստեղծես, որպեսզի ընտրության մասնակցի, թե չէ մենք չենք ուզում։ Ես 4 տարի հանդիսներ խմբի ղեկավարն եմ, ասեմ ձեզ, որ շատ հարցերում մենք ընդհանրապես համաձայն չենք այն ինչ կատարվում է Հայաստանում, որտեղ սա խայտառակություն է, ցանկացած որ պրոֆիլը վերցնեք։ Ես ասել եմ Հայաստանի այսօրվա իշխանությունը մտնելու է պատմության մեջ ոչ թե հայկական, այլ Հայաստանի Հաշիշյանների դինաստիա։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ։ Հա, ձեր падգամավորները ասեցիք ընտրվում է։ Հիմա այդ քայլերը որ քանի որ ՄԱԿ-ից ճանաչված է, ինչ ահազանգեր ունեք, ես շատ եմ միշտ խոսում Մեծ Բրիտանիայի արածի մասին, որը հայոց պատմության միջից հանվել է, հատուկ որպեսզի ցույց տան թե միակ բրճիչը ռուսն է, բնականաբար մենք տեսնում ենք ռուսը ինչ անում, հարց եմ ուզում տալ։ Մեծ Բրիտանիայի կողմնորոշումը ձեր հանդեպ ինչ կողմնորոշում ունի ինքը հարգումավոր մնաք, թե ուզում է ինչ-որ բանով օգնի, թե ասма խելոք մնացեք այդքանը ձեզ հերիք է։ Մի փոքր, եթե հնարավոր է, բարձրացա, եթե հնարավոր է։ Այո, շատ կարևոր հարց տվիք։ Պետք է հասկանաք, որ Անգլիայի մասին է խոսքը, չէ՞։ Հա? Պետք է հասկանաք, որ Անգլիան ինքը ՄԱԿ-ի մեջ անդամ է եւ մեզի կլսե ներգային մեզի կլսեն շատ հարցեր սկիզբեն չէին հասկանալ բա ինչպես հայերը ինչ որին հետ կապ ունին հիմա հայերը Ֆրանսիայի հետ կապ ունին Գերմանիայի հետ կապ ունին, Ռուսաստանի հետ կապ ունին, Հայաստանի Հանրապետության հետ կապ ունին, հայերը որտեղ են եկան, չէ, հայերը ոչ մի ուրիշներուն հետ կապ չունին, Արմենիան Հայաստանի հայերու մասին է խոսքը, հայերը իրենց
իրենց առաքելությունը իրականացնեցին Արցախում, այդ հայերը ոտքի դրին մեծ ուժը Արցախում, հատ հայերը ազատագրեցին Արցախը, որբեսի անոնք դարաշք ունենան։ Հետո անշուշտ, որևէ չափով Հարմեդյան Հայաստանի հայերը լեզու չկդան Արցախի հայերուն հետ, որևէ չափով, բայց այսօր Արմենիան Հայաստանի հայերը, այսինքն մենք թաթ կպանանք հիմա այսօր Ադրբեջանի դեմ, այսօր թաթ կպանանք Գերմանիայի դեմ, այսօր թաթ կպանանք վաղը միսօր արդեն նոր աշխատենք Ֆրանսիայի դեմ մեկ հատ կոծությունալ պիտի դնենք։ Վերջապես, այո։ Երթով այդ բեդությունները, որ մեզի օգտագործեցին, օրինակ Ֆրանսիա, մեզի օգտագործեցին, լեգիոն ստեղծեցին, այդ բրտե այդ լեգիոնը պիտի մինակ զարայր Կիլիգիա ազատագրման, խրգեցին Պալեստինը, Բալֆուրիկ այտարարությունից հետո խրգեցին Պալեստինը եւ օգտագործեցին մեր լեգիոնը, որովհետեւ ստեղծվի հրեական ազգային օջախը Պալեստինում։ Հետո մեզի խրգեցին Կիլիգիա, ինչպես որ գիտեք, ազատագրեցինք Կիլիգիա, մենք ենք որ ազատագրեցին Կիլիգիա, Հարմեդյան Հայաստանի հայերը, եւ հետո Կիլիգիան դվին կամ նվիրեցին կամ ծախեցին կեմալիստներուն, բայց նույն ժամանակ ինչու եղավ այդպես, պետք է հաշվի առնեք, որ նույն ժամանակ Թիֆլիսի Դաշնակցական ազգային խորհուրդը ինքն ալ առաջին պատերազմի մեջ լեզու կգտներ թուրքերուն հետ։ Հիմա ֆրանսիացիները մեկ կողմեն մեր միջոցով կգրվեին թուրքերու դեմ, մյուս կողմեն Դաշնակցականները լեզու կգտնեին թուրքերուն հետ։ Ուրեմն որ այդ խնդիրին մեջն ենք մենք, ասենք մենք չկրցանք, հիմա նույն խնդիրը երբ արդեն ռուսերը մտան մինչև Երզինկա 1917-ին անդեր զինադադար ստորագրեցին թուրքերուն հետ քաշելու ժամանակ ճանաչեցին մեր անկախությունը, հետ քաշեցին Անտրանիկը թիմեց ազգային խորհուրդը, որ նորեն օգնություն խրգեն, ասենք թե Գարինի եւ Էրզինկայի ճակատը պաշտպանելու համար եւ օգնություն չստացանք։ Կասկնակ մենք միշտ ատնուն խնդիրների մեջն ենք, օգտագործվող, այո։ Այո, եւ մենք կողմից օգտագործվում ենք։ Հադորամար այսօր Արմենիան Հայաստանը չի պետք է հաշվի առնել, որ կարա օրինակ Արցախի հայերը օգնեն, Արցախի հայերը արդեն չեն կրնար, Հայաստանի Հանրապետության օգնեն, նույնիսկ եթե Հայաստանի Հանրապետության ներս 70% Արմենիան Հայաստանի հայերն են, բայց նույն խնդիրն ունենք Հայաստանում, ասենք թե մեր հայերը բնիկ են Հայաստանի ներս կամ բնիկ չեն, եւ ճանաչված են, ասենք թե պետության կողմեն կամ իշխանություն կողմեն ճանաչված են որպես բնիկ կամ չեն ճանաչված որպես բնիկ, մեր հայերի մասին է խոսքը։ Աշվի առներով, որ այդպես խնդիրներ կան, ասենք թե ինքնության հետ կապված, որովհետեւ դուք գիտեք, որ իշխանությունը անդեղ շատ գուզե վերանայե օրինակ մինչև անկախության հռչակագիրը։ Անկախության հռչակագիրը երկու կարևոր կետ կա։ Առաջին կետը է, որ Արցախի հայություն միացված է 1988-ին Սովետ Հայաստանին հետ, երկրորդ կետը է, որ 11 հոդվածը, որ Հայաստանը կսադարի Արմենիան Հայաստանի ներս կատարված ինչ կատարվեցավ ցեղասպանության հետ կապված։ Ասենք թե առաջին մեկ հատ փաստաթուղթ ունի Հայաստանի Հանրապետությունը կապված Արմենիան Հայաստանին հետ, այդ հոդված 11-ը անկախության հռչակագիրն է։ Անդորաբար ադամեն ինչը Դումայի ռուսական դուման երեք անգամ նշել է ճանաչել է մեր ցեղասպանություն, որ կատարվեցավ Արմենիան Հայաստանի տարածքում։ Ասենք թե բոլորը գիտեն, որ այդ տարածքը Թուրքիոն չի պատկանի։ Բոլորը գիտեն, որ Արմենիան Հայաստանի ճանաչված պետություն է բացի հայերը։ Բոլորը գիտեն բացի հայերը։ Ես Անգլիայի դերն եմ ուզում իմանալ, չէ՞ որ Անգլիան հայերի
Բաշապարանից հետո հասցրեց սահմանը, դրա մասին ոչ միտեղ գրած չի, կանգնեց ու ես միշտ ասել եմ ու ելի եմ կրկնում, բանակցության արդյունքը, որ Մեղրին մնաց, արդեն Նժդե չկար, էլի դա Անգլիայի դրասն էր, Չէ, այսօրվա իհա, համար հերու են տեսնում եւ պլյուս Բաքվի 26 կոմիսարներին ոչ թե անգլիացիք սպանեցին, փաստերի ես արխիվով անել եմ, սպանել են ռուսները Թուրքմենստանում, տարե համոզել են։ Հիմա Անգլիան ոնց է վերաբերվում ձեզ, նորամար ասում է սուրբ մնացեք, չէ, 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 ասում է աջակցեմ, թե ասում է ինչքան չէ, կա հերի։ չէ, Անգլիայի թիմած մենք պիտի պատետ ներկայացնենք։ Անգլիան այսօր ամիջապես 2021-ից Արցախում ամիջապես պայմանավորվեցին մեր հանքերը օգտագործելու անձը։ Այդ ամեն ինչը պիտի դուրս հանեմ ես։ Որովհետև նորեն գսեմ ձեզի եւ պետք է հստակ լակ։ Այդ բոլոր պետությունները, որ օգտագործեցին կամ մեզի վնաս բերին, պետք է պատասխան տան։ Ներառյալ Անգլիա, ներառյալ Ֆրանսիա, ներառյալ Միացյալ Նահանգները, եթե միջև իմագույմա չի իրականացնե, ինչ որ ընդունել է 1920-ը։ Պետք է պատասխան տան, որովհետև մենք ունենք իրավունքներ եւ այդ իրավունքներու վրա աշխատանք ունենք դանելու։ Եթե Հայաստանի Հանրապետության նույնիսկ այս իշխանությունը նորեն սխալ քայլեր գնե մեր անտեպ, եթե սխալ կարեր գնե, պիտի պատասխան տա, այդպես չէ որ չեն պատասխանելու, բայց մենք ուրիշ բան կտեսնանք այստեղ։ Օրինակ, մի ինչպես ասենք, ընդանուր դատարանը, որ գա Լահագի դատարանը, միջազգային դատարանը ընդունել է մեկ հատ վճիրը Արցախի օգուտ Արցախի հայության վերադարձին է կապված։ Այդ վճիրը ինչպես ընդունել է, որովհետև Հայաստանի իշխանությունները անժամանակ բողոք ներկայացնեցին Ադրբեջանի դեմ։ Եվ այդ բողոք ներկայացնելով Ադրբեջանի դեմ միջազգային դատարանը ճիշտ որոշումը ընդունել է օգուտ մեր Արցախի հայերը։ Ուզում եմ որ այստեղ պետք է մենք աշվի առնենք քաղաքական խոսակցությունները կամ չգիտեմ ելույթները եւ այլն եւ իրավաբանական քայլերը, որ գրնա դարբերել լան։ Չեմ ուզեր ամիջապես ովևէ մեկին պաշտպանեմ, բայց պետք է մենք ճիշտ չափենք գերցիկները, սուտ ելույթները եւ իրավաբանական գործողությունները, որ վերջի վերջո օգտակար են եւ Արցախի հայության եւ Արևմտյան Հայաստանի հայության։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր էր, մեր ժամանակը քիչ է, եւս մի հարց ու երևի ավարտենք։ Արևմտյան Հայաստանի ասացիք падգամավորները տարբեր տեղերից են։ Այո, Աշխատանքները կատարում են տարբեր ուղղությամբ։ Մոտավորապես հիմա Արևմտյան Հայաստանի ես տեսել եմ, որ անձնագիր եք տալիս, որը միջազգայինորեն ճանաչված անձնագիր է։ Դա ես տեսել եմ արդեն, Դավիթը ցույց է տվել։ Հիմա մեկ հարց, պարոն Աբրամյան, մոտավորապես ինչքան մարդ է պետք, որ գործունեությունը ավելի ուժեղ լինի, քանակական առումով։ Ես հասկացա, որ մոտավորապես 6 թե 10,000 են արդեն անձնագիր ունեն, հա, թե այո, ավել։ այո, 10,000 անձնագիր ունենք, բայց մեր մոտ մոտավորապես կրնանք ասել մինչև 50,000 քաղաքացիները գրանցված են։ Հիմա երկու տեսակ կա։ Օրինակ, եթե դուք չեք ուզում ամիջապես անձնագիր թիմել, կրնակ ովևէ բաժարով, բայց կարաք մեր մոտ գրանցվել։ Գրանցված եք, ընդունված եք ձեր անունով, անձնագիրով, հասցեով ամեն ինչ, հետո արդեն եթե գզգակ, որ արդեն ձեր ժամանակ եկավ, կգնաք թիմել ձեր անձնագիրը։ Հետագայում անշուշտ մենք ուրիշ ծրագիրներ ունենք այդ ամեն ինչ ուժեղացնելու համար։ Քանակը գներեք, բայց մենք քիչ ենք։ Օրինակ տանք ձեզի։ Մոտավորապես 150,000 արցախցիները դեհահանեցին, ցեղասպանեցին Արցախից, մոտավորապես գնե 30,000 ընտանիք։ Այդ 30,000 ընտանիքին մեջ մենք կարողացանք այսօր մի քիչ այրուրից մի քիչ հավել բողոք քրգեր դատարանում։ Եվ միջազգային դատարանը ադե կարևոր,
մարդուն իրավունքներու դատարանը Արմենիան Հայաստանի միջոցով գտնունի ամիջապես մեր բողոքը եւ հիմնավորված եւ պաստացի եւ ամեն ինչով պաստերով եւ ամեն ինչով բայց ադալ քիչ է ասել մենք ատկան մեր մեջ գերձիկներ կան ագա օսանքներ կան վիճակները խառնված են քաղաքական դաշտը այդպես կխառնվի որ մեր ժողովուրդը դժվարություն ունի միանալու կամ ավադալու, որովհետև 100 դարվան մեջ կարողացան իրենց գլուխները լրիվ մաքրել, ասենք իրենց համար արդեն Արմենիան Հայաստանը ուտոպիա է, բայց իրականության Արմենիան Հայաստանը ունի փաստաթուղթեր, որ նույնիսկ Հայաստանի Հանրապետությունը չունի այսօր։ Միջազգային ճանաչված է, իսկ ինչ է տալիս անձնագիրը, ասենք ստանում է X մարդը, ի վրա չեմ ասում, որ մարդը հիմա լսում է հաղորդումը, դիմում է, ասում է պարոն Աբրահամյան, ես էլ եմ ցանկանում ստանալ, ինչ է տալիս այդ մարդուն, անձնագիրը, ինչ։ Այդ անձնագիրը ինչ կուտա, այդ անձնագիրը նախ ես երրորդ սերունդն եմ, որ ես Գարինցի եմ, ես երրորդ սերունդն եմ, որ Գարինից դուրս գամ։ Ես Բաբերտից եմ։ Այո, ապրեք։ Հիմա պետք է հասկանաք, որ այստեղ արտասահմանում արդեն շատ այրենագիչներ կան, որ գսեն որ հայ են, բայց չեն հասկանալ եւ ոչ մի փաստաթուղթ չունին հաստատելու որ հայ են։ Մենք ունենք օրինակ Բաքվի եկած հայերը ունենք, որ ոչ մի փաստաթուղթ չունին իրականության։ Այո։ Եվ թիմում են մեզ, որովհետեւ մենք հաստատենք, որ հայ են, որովհետեւ որևէ Աժոտ գործողությունները կատարելու ադբեդությունների ներս որ կգտնվին։ Ասենք թե եւ այդպես առաջ կերտա, ասենք թե ընդունված է մեր ID քարտը ընդունված է հաստատելու համար անդանիկի ինքնությունը, պատմությունը եւ ամեն ինչը։ Քիչ բան չէ եւ սա մեր հաստատված է նույնիսկ մեր ID քարտը մարդուն իրավունքներու դատարանի կողմից։ Դա քիչ բանի հարցը չի։ Մարդը կարող է ընդունել ձեր անձնագիրը ունենալով այլ երկրի քաղաքացիություն։ Այո։ Ինքը նայեցեք, իրականության մենք միասին ճիշտ խոսենք։ Դուք Արմենիան Հայաստանի զավակ եք, չէ՞։ Դուք հայրենով Արմենիան Հայաստանի հայ եք։ Բայց չունիք չդիմեցիք ձեր ID քարտը, որբեսի մեկ հատ իշխանությունը հաստատե ձեր պատմությունը, ձեր ինքնությունը։ Բայց նախ դուք արդեն Արմենիան Հայաստանի հայ եք։ Եւ սա շատ կարևոր է։ Մնացածը ավելի շատ իրավաբանական դաշտ է, ոչ քաղաքական, իրավաբանական դաշտ է, ձեր ինքնությունը հաստատելու բոլորին դիմաց։ Եվ մենք այդ գործողությունը, այդ մեխանիզմը մեջտեղ բերենք եւ պիտի շարունակենք գսեմ ձեզի ամեն օր թիմումները կան ամեն դերերից։ Գիտեմ, ես գիտեմ, հենց այնպես չեմ ասել։ Մեկ էլ մի հարց ունեմ, ես հավաքագրել եմ մոտավորապես 650 տարածքային բողոք փաստաթուղթ, որով հողերի բռնազավթման ներկայացման թուղթ Թուրքիային։ Ես ունեմ այդ թղթերը, բնականաբար դատի ժամանակ պիտի այդ մարդիկ էլ գան անուն ազգանունով։ Սա սկսեցինք մենք, փորձում ենք անել, հետո արտաքին բռնեցին, մի փոքր կանգնեցինք, բայց իմ մոտ այդ փաստաթղթերը կա։ Հարց. մենք կարող ենք ընդհանուր իրավաբանական դատարանին հանձնել այն փաստաթղթերը, որը մոտավորապես 600-ից ավելի մարդ հողային գույքի ինչքի ունեցվածքի բողոք ունի Թուրքիային եւ ինչ կստանա դա։ Ինչ որ կողմից, քանի որ Հայաստան ապրող, ասենք 70 տարեկան տատիկը ոչ կարա դիմի, ոչ էլ գնա։ Շատ կարևոր է։ Ինչ որ դուք ասիք, շատ կարևոր է, որովհետեւ իրականության շատ կուսակցությունները հավաքեցին այդ տեսակ թղթերը
այս տեսակ թուղթերը հիմա չի կան։ Շատ այդպես բաներ բադայցան, որ մեր ժողովրդի թուղթերը հավաքեցին եւ ընդհանրապես բաժեները պետք է իդան մեր հայրենագիցները, բայց բաժեները չի դվին, ուղագի թուղթեր անդվին եւ այդ թուղթերը հիմա չի կան։ Եթե ձեր մոտ կան, շատ կարևոր է եւ մենք կրնանք ամակոծակցել Արմենիան Հայաստանի անունով, ես ալ կրնամ բացատրեմ ինչ մեխանիզմներ կան, որովհետեւ մենք այդ գործողությունը միասին իրականացնենք։ Միանշանակ իրականացնենք, բայց այդ թուղթը կորցնելը իմաստ չի, քանի որ ես չեմ կարող վերցնեմ Պողոս Պողոսյանի թուղթը, գնամ ասեմ, ես իմ թուղթն է, հողը տվեկից, դա ծիծաղելի է։ Շոու է դառել, Չէ, մենք կրնանք իրականացնել դատարանի միջոցով։ Այո, դատարանն է պահանջելու է Պողոս Պողոսյանին, ոչ թե ինձ։ Դրա համար Չէ, ես չեմ կարող։ եթե ձեր մոտ են թուղթերը, հատկսեմ։ Հա։ Եթե իմ մոտ կա։ Ես բաժեները պետք ունիմ։ Ես ինչու եմ ասում սա, որ մարդիկ չվախենան։ Պարոն Աբրահամյան, շատ մարդիկ վախենում են, թե թուղթը կվերցնի, մեկը կգնա կստանա, կպայի իրեն, այդպիսի բան չկա։ Մենք բաժեները պետք ունենք։ Մենք օրիգինալ թուղթը պետք չունենք։ Մեր հայրենակիցը պիտի լիազոր է ինձի, օրինակ, որովհետեւ ես կարողանամ իրեն դեվյալներով պետք է ստորագրե, օրինակ դամ ցեզի, մեկ վարդան, օրինակ դամ ցեզի։ Ցույց տվեք, հեսա եթերով ցույց կտամ ու կասեմ։ Մենք այստեղ ես ունիմ օրինակ, ես այսօր պատրաստեցի 3 հատ բողոք, այո, որ պիտի խրգեմ հիմա դատարան պատրաստեն խրգելու դատարան։ Հիմա մեր հայրենիքները պիտի լիազորեն ինձի, պիտի ստորագրեն ամեն ինչը, պիտի իրենց փաստաթղթերու բաժեները ինձի փոխանցեն, որովհետեւ ես կարողանամ ցեվագերբեր բողոքը, ինչպես որ կտեսնակ, եւ արդեն մեր կողմեն խրգեն դատարանը։ Անշուշտ պայմանները կան, բայց պայմանները նախ պետք է Արմենիան Հայաստանի քաղաքացի ընդունեն, այո, որ հաստատվի, որ հաստատվի եւ այլն։ Ասենք այդպես պայմանները կան, բայց մենք այստեղ ենք ծառայելու համար մեր ժողովրդի։ Մենք այստեղ չենք, այդ տեսակ բողոքը, եթե ովևէ ուրիշ դեղ գտիմեք, բավական թանկ կնստի ձեզի համար։ Ես գիտեմ դրա համար եմ ասում։ Ավարտենք հաղորդումը շատ հաճելի, պարոն Աբրահամյան, շնորհակալ եմ ձեզ, դուք ձեր սուղ ժամանակից այսօր ինձ տրամադրեցիք, ասեք 30 րոպե, բայց շատ եք տրամադրել, ավելի շնորհակալ եմ, մենք էլի հանդիպում կունենանք, վերջացնեմ, որ մենք այսօրվա մեր հանդիպումը Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի հետ էր եւ հիշեցնեմ բոլորին, ովքեր ունեն փաստաթղթեր, պատճենները, ուղարկեք ինձ Facebook-ս ազատկայի մեջի տակ Messenger-ով, ես կդիմեմ պարոն Աբրահամյանին, պարոն Աբրահամյանի անունով դուք լիազորագիր կուղարկեք, հետ կկապնվի ձեզ եւ ձեր պապենական հողերը ինչ կստանաք։ Ստեսություն բոլորիդ, շնորհակալություն պարոն Աբրահամյան։ Ես շնորհակալ, հիմա շուտ կերտամ Սանշամոն քաղաք, անդեր կիդա ժողով ունիմ, կուզեմ ասել, որ ամբողջ օրերը այդպես կանցկացնենք, թող մեր հայրենագիցները իմանան, որ մենք չենք թողնելու ոչ մի բան առաջ կերտանք միասին։ Եվ ավարտեմ իմ ավանդական խոսքով, Աստված թող արժանին օգնի հայ ազգին, Աստված արժանի պատժի հայ ազգի ներքին ու արտաքին թշնամիներին, հատկապես ներքինին։ Եթե մենք մինչև այսօր գոյություն ունենք, կնշանակի, որ Աստվածը մեր տիկունք է։ Ամեն։ Եվ հաջորդ տարին Արցախում, Նախիջևանում, Գանձակում, Բագարանում, Մուշում, Վանում, Արտինում, Կիլիկիայում, Զմյուռնիայում, Անգորայում եւ Պոլսում։ Ամեն։ Լավ լինեք։ Ավարտեցինք։ Լավ լինեք։